Հələ ճիշտ ասա, ինձ էս ավելի շատ կարոտ է, թե զիբիլը։ Հայ, հələ քեզ մեծ բան հարցնեմ։ Կյանքում գողություն կան, էիր։ Այս կողքի ծիրանի ծառը քո աշնել անգե։ Դավակ, հələ գնաց։ Լուրջ բան եմ ասում։ Եթե երբ չլիներ, լուրջ գողություն կան։ Լուրջ գողությունը որն ասենք, լուրջ դեմքով գնանք ծիրան գողանալ։ Ուրեմն լսիք ես ինչ եմ առաջարկում հայք։ Մարդկա, որ իր տանը Սուլտան Սուլեյմանի բրիլյանտի քայլերով զարդարած ոսկե ջազվե ունի պահած սեյֆում։ Մեր նպատակն է մտնել այս շենք, բարձրանալ 14-րդ հարկ։ Ես կսխմեմ։ Մտնել այդ մարդու բնակարան, բացել սեյֆը։ Բացեցի։ Վերցնել բրիլյանտի քայլերով ոսկու ջազվե։ Հարցի։ Իսկ մենք այդ սեյֆի բանալին ունենք։ Այսով արա։ Աղբեր ես ա։ Ինչ աղբեր, դու աղբեր չունես։ Դե ես ու քուրս մի մորից ենք, ինքն ու քուրս մի հորից։ Իրա հերը իմ հերը չի, իմ մերն էլ իրա մերը չի։ Դրա համար ոնց որ քրոջս հոպարը իմ քերինա։ Հանի աղբեր, ո՞նե կեսը հանի աղբերես։ Մենակ դու չես թե ընկեր, ուրիշ մարդիկ էլ են, չէ՞ ուզում իրան ձիբիլը թափես։ Դե հիմա ասեք ինչի էիք եկել ու ինչ էիք ուզում գողանալ։ Ասում եմ ռազմիկի բնակարանը մտնել ավելի բարդ է, քան մենք պատկերացնում ենք։ Ուղարա, ես էլեկտրաշոկ աշխատում, հա։ Հա, բա ո՞նց։ Ես ի՞նչ ա։ Միամից սաղ բանալիները թափվեցին, հիմա չգիտեմ որնա մերը։ Ինչի ասես, այս բաները միշտ քո հետ լինում, ես չեմ հասկանում։ Ուղիղ ժամը 14:55։ 14:55։ Ու ժամը միջով 12-ն ա ցույց տալիս։ Մայս ինքը լուրջ ասում ինձ։ Սետո արի մաշնա ծխել։ Ոնց արա։ Այս են մորմոն։ Ես որտեղ ես գիտի, որ ես ստեղ եմ ապրում։ Դե քեզանից ի՞նչ բանկ դալանող, այ ախպեր։ Արա ի՞նչ անորակ մասկաներ ես առել։ Լրջով ոչ խարի գրիպ։ Մենes խայկերով ենք։ Կարող ա ուզենաս մի հատ մասկիկով փոխենք։ Հա լավ, իմա դու երշությունը դուս տվի։